Սիրելի ժողովուրդ, այս օրերին եւ հենց նոր էլ այս ամբիոնից խոսվեց գործակալների մասին։ Ո՞վ է կամ ի՞նչ է գործակալը։ Մարդ, ում ինչ որ սուբյեկտ ասում է՝ կատարիր իմ կամքը, կատարիր իմ պատվերը։ Մեկը Բելարուսի գործակալ է, մյուսը մյուսի գործակալն է, մյուսը գործակալի գործակալի գործակալ է։ Բայց ես ձեզ ուզում եմ ասել, ժողովուրդ ջան, որ դուք էլ գործակալ ունեք։ Կա մարդ, որը կատարել եւ կատարում է ձեր կամքը եւ ձեր պատվերը։ Կա մարդ, ում տարիներ առաջ դուք ասեցիք՝ ազատիր մեզ այս ավտորիտար կոռումպացված ռեժիմից, եւ նա արեց դա։ Կա մարդ, որին դուք ասեցիք՝ գնա եւ մեզ խաղաղություն բեր, եւ նա արեց դա։ Ելույթ կունենա Հայաստանի Հանրապետության վարչապետ, Խաղաղության կուսակցության վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սիրելի արարատցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Ելույթս, ինչպես եւ մեր մինչ այս տեղի ունեցած մեծ հավաքներում եւ հետագա հավաքներում, պիտի սկսեմ Սաղմոսով։ Սաղմոս համար 139, ընդդեմ չարերի, այսուհետև Սաղմոս Դավթի։ Ազատիր ինձ, Տեր, չար մարդուց, անիրավ մարդուց փրկիր ինձ։ Իրենց սրտում նրանք անօրենություն խորհեցին եւ գիշեր ցերեկ պատերազմի պատրաստվեցին։ Օձի պես սրեցին լեզուներն իրենց, եւ նրանց շրթների տակ թույն կա իժի։ Պահպանիր ինձ, Տեր, մեղավորների ձեռքից եւ չար մարդուց փրկիր ինձ։ Նրանք խորհեցին խափանել ընթացքն իմ։ Ամբարտավաններն իրենց որոգայթը թաքցրին ինձնից, թակարդի լարեր ձգեցին ոտքերիս առջև եւ իմ շավղի շուրջը գայթակղություններ դրին։ Ասացի. «Դու իմ Տեր Աստուածն ես, ականջ դիր, Տեր, աղոթքիս ձայնին»։ Տեր, Տեր, իմ փրկության զօրութիւն, գլխիս հովանին պատերազմի մէջ։ Մի մատնիր ինձ, Տեր, մեղաւորների կամքին, որոնք նենգամտեցին իմ դէմ։ Ինձ երեսի վրայ մի թող, որ նրանք երբեք չբարձրանան եւ նրանց մտադրությունները չկատարուեն։ Թող նրանց կատարածի վախճանը այս լինի, իրենց շրթունքների վաստակը թող ծածկի նրանց։ Դու նրանց վրայ կրակի կայծեր թափիր եւ կործանիր նրանց, որ տառապանքներից չկարողանան փրկվել։ Չարալեզու մարդը հաջողություն չի ունենայ երկրի վրայ։ Մեղաւոր մարդուն իր չարագործութիւնները կորստեան կը մատնեն։ Գիտեմ, Տեր, որ դու արդարին արդար դատաստան ես անում եւ տնանկի իրաւունքն ես պաշտպանում։ Արդարները գոհութիւն պիտի մատուցեն քո անուանը, ուղղամիտները պիտի բնակվեն քո դիմաց։ Շնորհակալ եմ շատ։ Այնտեղ մի բառ շփոթեցի, իրականում ասում է, որ դու աղքատին արդար դատաստան ես անում, ես ասացի արդարին արդար դատաստան ես անում, ոչինչ։ Ոչինչ։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այս քարոզարշավը մեծ հաճույք է մեզ համար, որովհետև 2018 թվականի նախընտրական քարոզարշավին հեղափոխությունից հետո մենք հիմնականում խոսում էինք այն մասին, թե ինչ ենք պատրաստվում անել։ Հետո, պատերազմից հետո մենք գնացինք արտահերթ ընտրությունների, եւ այդ ընտրությունները բոլորովին ուրիշ տրամաբանություն ուներ եւ այդ ընտրություններն էլ նրա մասին չէր, թե ինչ ենք արել, որովհետեւ Հայաստանը գտնվում էր ետպատերազմյան ճգնաժամի վիճակում։ Այն ժամանակ մենք մի բան ասեցինք, խոստացանք, որ ապագա կա։ Եւ այսօր ուրախ է քարոզարշավը իմ քաղաքական եւ ընդհանրապես Երրորդ հանրապետության պատմության ընթացքում սա առաջին ուրախ քարոզարշավն է եւ մեր դեպքում այդ ուրախությունը կապված է այն բանի հետ, որ մենք 2021 թվականին ասացինք ապագա կա, այսօր երբ դուք վստահեցիք մեզ 23 թվականին, այսօր եկել ենք եւ իրար հետ վայելում ենք այն ապագան, որի մասին մտածում եւ խորհում էինք 2021 թվականին, եւ այսօր մեր ուրախության առիթը այն է, որ մենք ավելի շատ խոսում ենք նրա մասին, թե ինչ ենք արել։ Եւ մեր ուրախությունն այն է, ժողովուրդ, որ մենք չենք հասցնում ձեզ ներկայացրել կատարված աշխատանքը, որովհետեւ խոսում ենք ժամերով, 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 ժամերով ու այդպես էլ չենք կարողանում ներկայացնել վերջին 5 տարիներին արվածի թեկուզ չնչին մասը։ Արարատի մարզում 2021 թվականից շուրջ, ներողություն, 2018 թվականից 325 միլիոն դոլարի ներդրում է իրականացվել կառավարության մասնակցությամբ։ 325 կիլոմետր, 325 կիլոմետր ճանապարհ ու փողոց է կառուցվել, հիմնանորոգվել կամ վերակառուցվել։ 24 դպրոց, 33 մանկապարտեզի կառուցման եւ նորոգման ծրագիր է իրականացվում, ավարտված են 9 դպրոց եւ 10 մանկապարտեզների վերանորոգման կամ շինարարության աշխատանքները։ Զրոյից, ժողովուրդ ջան, զրոյից կառուցվել է 5 դպրոց, 7 մանկապարտեզ։ Ներկայում էլ զրոյից, զրոյից կառուցվում է 11 դպրոց եւ 20 մանկապարտեզ զրոյից դատարկ գետնի վրա։ 213 կիլոմետր գազատար է կառուցվել, բազմաթիվ տներ գազամատակարարում են ստացել։ Այսօր Արարատի մարզի սահմանամերձ Պարույր Սևակ եւ Երասխ բնակավայրերում 185 տան կառուցման նախագիծ է ընթացքի մեջ 16 միլիոն դրամի ծրագրերով 185 Պարույր Սևակ եւ Երասխ գյուղերում 185 տուն տան կառուցման ծրագիր է ընթացքի մեջ ամբողջությամբ պետության ֆինանսավորմամբ, այսինքն 16 միլիոնը պետությունը տալիս է, կառավարությունը, մարդիկ կան, որ ավելի գումար են ավելացնում եւ ավելի են ծախսում։ Ի վերջո, տեղի ա ունեցել, ավարտվել է Վեդիի ջրամբարի կառուցման աշխատանքը, որը Երրորդ հանրապետության առաջին ջրամբարն է այդ մասշտաբի, որ կառուցվել եւ ավարտվել է։ 151 կիլոմետր ջրատար եւ ջրի բաշխիչ ցանց է կառուցվել, 250 կիլոմետր ոռոգման համակարգ է կառուցվել։ Արտաշատում կառուցվել է, վերակառուցվել է եւ ժամանակակից տեսքի է բերվել Արտաշատի ստադիոնը, որը մի հոյակերտ կառույց է ստացվել։ 2018 թվականից մենք գյուղատնտեսության աջակցության մի քանի ծրագրերով 131 միլիարդի աջակցություն ենք ցույց տվել մեր գյուղացիներին։ Այս ծրագրերի հիմնական շահառուները, մեծ մասի շահառուները Արարատի եւ Արմավիրի մարզերն են։ Մթերումների գծով 17 միլիարդ դրամի աջակցություն ենք ցուցաբերել, որպեսզի մարդիկ իրենց աճեցրած բերքը տրամաբանական գներով մթերելու հնարավորություն ունենան։ 44 միլիարդ դրամի, այսինքն մոտ 120 միլիոն դոլարի գյուղատնտեսական վարկերի տոկոսներն ենք սուբսիդավորել 2018 թվականից։ Լիզինգով գյուղատնտեսական տեխնիկայի ձեռքբերման համար 4.5 միլիարդ դրամ ենք հատկացրել, ինտենսիվ այգիների ստեղծման համար 50 միլիարդ դրամ ենք հատկացրել, ագրոսարքերի ձեռքբերման համար ջրանոցներ, տարբեր սարքեր 14.4 միլիարդ դրամ ենք հատկացրել։ Եվ սա արել ենք մի պատճառով, մի պատճառով, որ մենք ուզում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ապրի, որ ժողովուրդը ապրի։ Մենք հասկանում ենք, որ ժողովուրդը, Հայաստանը, եւ ուրախ ենք արձանագրել, որ հաղթահարել ենք մաքառման եւ գոյատևման օրակարգը եւ մտել ենք ապրելու օրակարգ, զարգանալու օրակարգ, ապագան այսօր վայելելու եւ ոչ թե այսօր հանուն վաղվա տառապելու օրակարգ։ Մենք ասում ենք, որ վաղը վայելելու համար այսօր չպետք է տառապենք, որովհետեւ վաղը էլի վաղվա այսօրն է։ Եթե այսօր մենք տառապում ենք, ուրեմն տառապելու ենք ամեն օր։ Մենք ասում ենք, մենք պետք է ապրենք այսօր, վաղը ապրելու համար։ Եւ դա է գործնական իրագործում ենք կարգախոսի, որ ապագան այսօր է, ապագան այստեղ է, ապագան հիմա է։ Դրա համար է, որ այսօր մեր թոշակառուները ստանում են արժանապատիվ թոշակ, մեր թոշակառուները 65+ տարիքի իրենց առողջապահական նվազագույն կարիքները հոգում է իրենց պետությունը, մինչև 18 տարեկան երեխաների առողջապահական նվազագույն կարիքները հոգում է իրենց պետությունը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այլևս հուսահատ երկիր չէ։ Հայաստանի Հանրապետությունը մի երկիր է, որ ապրում է այսօր եւ այսօրը իր հետ տեղափոխելու է վաղը, մյուս օրը եւ այդպես հարյուրամյակներ, հազարամյակներ։ Սա է այն խնդիրը, որը մենք լուծում ենք։ Բայց, ժողովուրդ ջան, մենք չենք մոռացել նաև ձեզ տված խոստումը ձեզնից թալանվածը վերադարձնելու։ Ես շատ խոսում եմ հանրապետական մասշտաբով գողացված գույքերի վերադարձի մասին, բայց ուզում եմ նաև մարզային մասշտաբով խոսել։ 2018 թվականից ի վեր միայն Արարատի մարզում համայնքներին եւ պետությանը եւ ժողովրդին է վերադարձվել գողացված շուրջ 23 միավոր գույք, մոտավորապես շուրջ 200 միլիոն դոլարի արժողությամբ։ Միայն մի միավոր գույք, մի քանի միավոր գույքեր, ուրեմն Հայաստանի Հանրապետությանն են վերադարձվել Արարատի նախկին մարզպետ Ալիկ Սարգսյանին եւ Գագիկ Ծառուկյանին պատկանող ապօրինի ձևով վերցված 5330 հեկտար հող, որոնց շուկայական արժեքը, շուկայականին մոտարկված արժեքը 158 միլիոն 263 հազար դոլար է։ Մենք ձեզ միայն 158 միլիոն 263 հազար դոլար արժողության Արարատի մարզի հողամասեր ենք վերադարձրել Արարատի մարզին, 158 միլիոն դոլարի։ Արտաշատ խոշորացված համայնքի Ջրաշեն բնակավայրի մանկապարտեզի շենքը, որ ապօրինի ձևով սեփականաշնորհված էր նախկին պաշտոնյաների կողմից, այսօր վերադարձված է Արտաշատ խոշորացված համայնքին։ Սուրենավանի Արարատ խոշորացված համայնքի Սուրենավանի մանկապարտեզի մասնաշենքը վերադարձված է Սուրենավանին։ Եվ էսա այդ պատմության տրամաբանական շարունակությունը, որովհետև ես անընդհատ նայում և հետաքրքրվում եմ, ինչու են երեխաները այսքան ուրախ, որովհետև երեխաներն էլ, եթե չեն տեսնում, զգում են, որ իրենցից գողացված մանկապարտեզները, իրենցից գողացված զբոսայգիները, իրենցից գողացված մարզահրապարակները, խաղահրապարակները վերադարձվում են իրենց, և նրանք ուրախ են, որովհետև հասկանում են, որ այլևս ոչ ոք, այլևս ոչ ոք նրանց մանկությունը չի կարող գողանալ այնպես, ինչպես Քոչարյանա-Սերժա-Ծառուկյանա կալուգայական օլիգարխիան գողացել է մեր երկու սերնդի մանկությունը, նրանց դատապարտելով քրեական ենթամշակույթի խավարին։ Այսօր մենք լուսավոր ապագա ենք բացում մեր երեխաների համար, կառուցելով դպրոցներ, որոնց որակի դպրոցներ մեր երկրում երբեք ու երբեք չեն եղել, կառուցելով մանկապարտեզներ, որ մեր երկրի պատմության մեջ երբեք ու երբեք չեն եղել, կառուցելով խաղահրապարակներ, որ երկրի պատմության մեջ երբեք ու երբեք չեն եղել, և մենք այս ամենը անում ենք մի պատճառով, մի հիմնական պատճառով, և մեր պատճառների և մոտիվացիաների գագաթնակետը հետևյալն է. մենք սիրում ենք ձեզ, ժողովուրդ։ Մենք սիրում ենք ձեզ։ Մենք երեխաներին սիրում ենք այնպես, ինչպես սիրում ենք մեր սեփական երեխաներին։ Մենք մեր տատիկ պապիկներին սիրում ենք այնպես, ինչպես սիրում ենք մեր սեփական ծնողներին։ Մենք մյուսներին սիրում ենք այնպես, ինչպես սիրում ենք մեր քույրերին և եղբայրներին։ Եվ այս պատմությունը առաջին հերթին ոչ տնտեսության, ոչ քաղաքականության, ոչ էլ առավել ևս աշխարհքաղաքականության մասին է։ Այս պատմությունը սիրո մասին է։ Սա սիրո պատմություն է։ 2018 թվականից հետո Հայաստանում տեղի ունեցողը սիրո պատմություն է, և այսօր հեղափոխությունը հասել է իր գագաթնակետին, որովհետև պետությունը սիրում է իր քաղաքացուն, քաղաքացին սիրում է իր պետությանը, որովհետև իշխանությունը սիրում է քաղաքացուն, քաղաքացին սիրում է իշխանությանը։ Սա է հեղափոխությունը, սա է հեղափոխությունը, և հեղափոխությունը չի ավարտվելու, որովհետև այս սերը, որը մեկնարկել է 2018 թվականին, թևածելու է, ծավալվելու է և ամեն անգամ, ամեն անգամ սիրո պտուղները վայելելու է Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ և պետականատեր քաղաքացին։ Սրա մասին է այս պատմությունը, և ես ձեզ շնորհավորում եմ այս պատմության առիթով, որովհետև ձեզնից յուրաքանչյուրը, ձեզնից յուրաքանչյուրը այս պատմության կերտողը, հեղինակը և իրավատերն է այս պատմության կերտողը, հեղինակը եւ իրավատերն է Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ եւ պետականատեր քաղաքացի։ Բայց այդ սերը քուն ու դադար չի տալիս լրտեսական եռագլուխ կուսակցությանը։ Նրանք ամեն օր մի խնդիր ունեն։ Տենց լինում ա, չէ, ժողովուրդ։ Չէ, տենց լինում ա, չէ, որ ինչ որ մի լավ բան ա պատահում եւ նա, ում հետ այդ լավ բանը պատահում ա, ինքը իրականում շատ խոցելի ա, մանավանդ, եթե այդ լավ բանը պատահել ա երկար ժամանակվա հուսահատությունից հետո։ Եվ երբ որ այդ լավ բանը պատահում ա, մարդը շատ խոցելի ա վախերի նկատմամբ, որովհետև ինքը վախենում ա հանկարծ ու հանկարծ պարզվի այդ լավ բանը այդքան էլ լավ բան չի, եւ ինքը կորցնի այդ լավի, այդ ուրախի, այդ երջանկության զգացողությունը։ Եվ լրտեսական եռագլուխ կուսակցությունը ամեն օր առավոտից իրիկու խնդիր ա դնում վախեցնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, վախեցնելով իր մտածածին 300,000 ադրբեջանցիների վերադարձի թեմայով։ Ես ձեզ պատասխանատու ասում եմ, Հայաստան-Ադրբեջան բանակցություններում այդպիսի հարց երբեք ոչ մի անգամ չի քննարկվել։ Պատերազմի լրտեսական կուսակցությունը միլիոններ է ծախսում այդ թեման օրակարգ բերելու համար, որովհետև նրանց ձեռնտու չի խաղաղությունը, որովհետև խաղաղությունը նրանց թույլ չի տալիս թալանել եւ այդ թալանը փակել իբր բանակ կառուցելու, իբր անվտանգություն կառուցելու ծխածածկույթի տակ։ Նրանք 30 տարի գողացան բանակի անունով եւ իրենց համար դղյակներ կառուցեցին բանակին թողելով կոնսերվի կոկոշներ, բառից բուն իմաստով կոնսերվի կոկոշներ, եւ կոնսերվի կոկոշներ էին, ժողովուրդ ջան, ոչ միայն կոնսերվի կոկոշները, որոնց մասին դուք գիտեիք, այլև այն, ինչ որ նրանք զենք էին անվանում։ Հայաստանի բանակի, ուրեմն, ամենահուսալի հրետանին եւ սիրված հրետանին եղել է D30 հրանոթը։ Այդպիսի հրանոթ կա, D30։ Այսինքն մեր բոլոր, ինքը իրականում լավ զենք է, ինքը հին տեխնոլոգիայի, բայց լավ զենք է, շատ լավ զենք է։ Ես ձեզ ուզում եմ մի նորություն ասել։ Առաջին անգամ գործարանային արտադրության D30 Հայաստանի Հանրապետությունը ունեցել է 2024 թվականին։ Առաջին անգամ D30 զենքի առաջին օգտագործողը Հայաստանի Հանրապետությունը եղել է 2023 թվականին։ Դրանից առաջ մեր ողջ հրետանին եղել է տո 50 թվի արտադրության, 60 թվի արտադրության։ Էն Սերժը, որ ասում էր 80-ականների զենքեր, ինքը չափազանցնում էր, էդ ինքը իրան ուժեղ տղու տեղ էր դրել, որ ասում էր 80-ականների զենքեր։ Այդ զենքերը իրականում 60-ականների եւ 70-ականների են, եւ նրանք խոսում են, թե բանակ են ժառանգել, նրանք բանակ չեն ժառանգել, նրանք ժառանգել են 50-ականների, 60-ականների, ոչ ըստ էության օգտագործման վերջին ստադիայի մեջ գտնվող զենքերով մի բանակ, որը այլ պետությունները այլևս չօգտագործելու պատճառով շպրտել են Հայաստանի Հանրապետությանը։ Իսկ թե ինչ է բանակը, ինչ է սպառազինությունը, ինչ է տեխնոլոգիան, եկեք եւ մայիսի 28-ին տեսեք Հանրապետության հրապարակում, եւ դուք դա տեսնելով, եւ դուք դա տեսնելով կհասկանաք, կառերեսվեք, թե ինչ նկատի ունեմ ասելով Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի, որովհետև դուք այսօր կարող եք հպարտ լինել ձեր բանակով, ձեր ունեցած սպառազինությամբ եւ տեխնիկայով, որովհետև դա իրական արժանապատիվ պետության բանակ է, եւ մենք դա ձեզի ցույց կդնենք մայիսի 28-ին։ Եկեք, տեսեք եւ հպարտացեք։ Եկեք, տեսեք եւ հպարտացեք, ընդ որում դուք կտեսնեք ժամանակակից սպառազինություն եւ տեխնիկա օտարերկրյա արտադրության, բայց նաեւ դուք կտեսնեք ժամանակակից սպառազինություն եւ տեխնիկա Հայաստանի Հանրապետության արտադրության։ 2026 թվականը այն առաջին տարին է, երբ որ Հայաստանի Հանրապետությունը մրցունակություն է ցույց տալիս զենքի միջազգային շուկայում, եւ Հայաստանի Հանրապետությունը արդեն իսկ զենք է արտահանում միջազգային շուկա։ Դա նշանակում է, որ միջազգային շուկան հետաքրքրված է մեր արտադրանքով։ Բայց, ժողովուրդ ջան, սա պատերազմի մասին չի, սա խաղաղության մասին է, որովհետև, ինչպես ասել եմ, մենք խաղաղությունը մեր ռազմավարությունն է, բայց մենք հասկանում ենք նաև, որ այն երկիրը, որը չունի ուժեղ պաշտպանունակ բանակ, կարող է գայթակղիչ լինել ագրեսիայի համար, եւ մենք հասկանում ենք, որ խաղաղության համար հարկավոր է այդ թվում ունենալ պաշտպանունակ բանակ, եւ մենք այսօր արդեն ունենք այդպիսի բանակ, եւ մեր բանակը ամեն տարվա հետ լինելու է ավելի ուժեղ ու պաշտպանունակ, բայց միայն ու միայն, միայն ու միայն հիշեք սա, որովհետև սա սկզբունքային կարևոր հարց է, միայն ու միայն Հայաստանի միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածքի պաշտպանության համար, որովհետև սա է խաղաղության միակ եւ հնարավոր բանաձևը, եւ առաջիկա ընտրությունների հարցը, որին պատասխան պիտի տա մեր ժողովուրդը, հետեւյալն է. արդյոք Հայաստանի քաղաքացին տեր է կանգնում խաղաղությանը։ Եւ ես ձեզ որպես 8 տարի ձեր թույլտվությամբ եւ ձեր մանդատով Հայաստանը առաջնորդած մարդ, ով զբաղեցնում է Հայաստանի վարչապետի պաշտոնը, ինձ իրավունք եմ վերապահում, կոչ եմ անում, խնդրում եմ, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը, տեր կանգնեք պետությանը, տեր կանգնեք անկախությանն ու ապագային, գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Արարատին, Վեդիին, Մասիսին, Վերին Դվինին, Արտաշատին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, խոնարհվում եմ, որ այս ողջ ընթացքում ամենադժվար պահերին դուք մեզ մենակ չեք թողել, դուք եղել եք մեր կողքին եւ աջակցել եք մեզ, հավատացել եք մեզ, վստահել եք մեզ, պաշտպանել եք մեզ։ Շնորհակալ եմ։